Եվրանեստի շրջանակներում Հայաստանը ժամանել նաև ադրբեջանական պատվիրակություն երկու ադրբեջանցի պատգամավորներ։ Հիմա կյանքը առանձնացված կապսուլա չի։ Շփվում ես, շփումը պետք է, բայց մի քիչ է պետք է իրանց ցույց տալ էլի, որ դիրք ունենք։ Ցույց տալիս են ըստ ձեզ։ Առայժմ չի նկատվում։ Խապ կանքա, ամեն ինչն էլ սուտ է։ Ոչ մի լավ բան չեմ տեսնում։ Շատ սխալ։ Ինչու՞։ Բայց ի՞նչն է իր էֆեկտը, որն է։ Դրա էֆեկտը որն է, որ այցելել էին Հայաստան։ Էֆեկտ կա դրա մեջ։ Ինչ-որ մի պատասխանություն կա մեջը։ Չէ։ Ամեն մի հարցում պետք է պատասխանություն։ Եթե պատասխանատվություն չկա, էլի դրա հարցը որն է։ Գուցե սա Նիկոլ Փաշինյանի խոստացած խաղաղության դարաշրջանի բացումն է։ Ինչ ասեմ, այս խաղաղություն մեր մոտ չի էլ լինի։ Եթե սենց գնալով խաղաղություն, թուրքը մինչև վերջ չգա, չի խաղալ, չի անդարտվի ինքը։ Եթե այս մեր ղեկավարությունը սենց է մտածում, թուրքը մինչև ինչքան կարա գա, ինչքան կարա հնարավորություն ունի կգա։ Հայաստանի ժամանել Եվրանեստի այս շրջանակներում նաև ադրբեջանական պատվիրակությունը, ադրբեջանական մեղրաբանությունը չունեմ։ Է, ինչ ասեմ, բացական է կարծիքս, չի ուզի որ գային։ 44-րդ պատերազմին մասնակցել այն փոքր տղան, ճիշտ է Հայաստանի սահմանում է եղել, բայց ես որպես մայր այն ապրումներն եմ տարել, որ ինչպես բոլոր մայրերը մտածել եմ, ես կվերցնեն երեխուս, կտանեն սահման, հենց թուրքի բերան ու կսպանեն իմ երեխեն իր ընտանիքը, երկու երեխա մնացած, ինչ պետք է անեն։ Ամեն դեպքում շատ սխալ է մեր ղեկավարությունը, ինչ է մտածում, ինչ է անում, ես շատ սխալ դիրք եմ բռնել։ Ես շատ վատ եմ վերաբերվում, չնայած մենք էլ այն ժամանակին գնացել մեր պատվիրակությունը, բայց հայ հեղափոխական բան ջահելները, որ դեմ էին, որ բռնեցին, ջարդեցին, բան շատ վատ բան են արել, որ չէ, իրանք ճիշտ են արել երիտասարդները, բայց մնացածը շատ սխալ բաներ են արել։ Այո, ես իրանց ատում եմ ուղղակի, չեմ ուզում անգամ իրանց անունը լսեմ, որ նույնիսկ այս հողում ոտ են դրել։ Ասում են, սա Նիկոլ Փաշինյանի խոսած այդ խաղաղության դարաշրջանի սկիզբն է, հավատում եք ընդհանրապես նրանց այդ խաղաղության հաստատմանը։ Դա Աստված որ լավը լինի, բայց չէ, միևնույն է, իրանք մեր դարավոր թշնամին են։ Ուղղորդել են անցացրեք, ես կարող եմ շատ բան ասել, բայց ոչինչ չեմ ասի ձեզ։ Շատ դժվար հարց է ասեմ, բայց միանշանակ ես դեմ եմ առաջնուս իրենց հետ այդ հարաբերություններին, մինչև շատ հարցեր չպարզաբանվեն, Արցախի հարցը, մեր գերիների հարցը, ի վերջո դրանք ամենալուրջ հարցերն են, մեր տղաները դեռ գերության մեջ են։ Բայց այդ վեհաժողովը, որին այդ նիստերին մասնակցում էին, այդ հարցը այդպես էլ չքննարկվեց եւ շատերի վրդովմունքը առաջացրեց։ Այո, ես համաձայն եմ։ Հնարավոր է այս պարագայում այդ հարցը, հա, առաջնային է, բայց չէ։ Չէ, մենք ունենք առաջնային խնդիրներ, որոնք պիտի նախապես լուծվեն, նոր կերևա որը որից հետո, որ մեզ խաղաղություն է պետք, որ մեզ ժամանակ է պետք, մենք մեզ գտնենք, վերագտնենք, անելիքներ շատ ունենք, բանակ պիտի ստեղծենք, ամուր, զինված, սրանք խնդիրներ են, որ իրոք մեր ժամանակ է պետք, խաղաղության ժամանակ։ Տեսեք, դուք խաղաղություն… Բայց թանկ գնով չլինի դա։ Խաղաղության դարաշրջանը շատ սխալ է, պետք է հաստատվի ամեն ինչ, ինչ դարաշրջանում է, բանի թուրքի հետ խաղաղություն ես կնկում, հնարավոր բան չի տղաս, ոնց որ քո, չգիտեմ, ես այդքան բան կարող եմ։ Ինձ թվում է այդ ամեն ինչը միտումնավոր, իհարկե միտումնավոր, իրանք մտածելով են, ասենք ես քայլին դիմում, ես կարող եմ ասել։ Պատգամավորները շրջել էին մայրաքաղաքով, մի քանի տեղ լուսանկարվել էին, մասնավորապես Կապույտ մզկիթի մոտ, գրել էին, որ դեռ իրական տերերը վերադառնալու են Երևան, իրենց խոսքերով, ո՞նց է վերաբերվում։ Շատ բան կարան գրեն, դե իրանք իրենց իրանց
դերակատարության մեջ են, շարունակում են նույն ոճի մեջ, բայց չեմ կարծում, որ անպատիժ մնան։ Շատերը ասում են, որ սա նաև Նիկոլ Փաշինյանի խոստացած այդ խաղաղության դարաշրջանի սկիզբն է դրվում, հա՞։ Ինչ եք կարծում։ Նիկոլը արդեն ոչ մի բանի կարա թող չխոստանա, իր տեղը սաղ որոշում են։ Ամեն դեպքում իրանք ինչ ասում են, կատարում են, անում են, ես այդքան եմ գիտեմ, ինչ ասեցին, արեցին։ Ահա սրտերիս ապրում ենք, կլտեսնենք մեր վերջը ոնց է լինելու։ Այդ պատգամավորներից մեկը, որը 44-րդ պատերազմից հետո գրառում էր կատարել, թե հայ զինվորի գլուխը, հայ գլուխը ճզմել են, բանակ չեն ունենալու եւ այլն եւ այլն, Նիկոլ Փաշինյանը հավուր պատճաշի նրան ընդունեց կառավարությունում։ Ինչպես է որակում, ինչ գնահատական կտա։ Դե ի՞նչ որակում, թե որակման հարց չկա, շատ բացական եմ ես վերաբերվում այդ ամեն ինչին։ Ապրեն ռեստորանի տերը, որ հատ չտվեց։ Այդտենց փող գնան, իրանց հյուրանոցում նստեն, իրանց բրտուժները ուտեն։ Այս պատգամավորը, որը որ 44-րդ պատերազմից հետո գրառում էր կատարել, ես ընթերցեմ շատ կարճ գրառում է, Ղարաբաղում ճշտամուն մեջքը կոտրվել է, գլուխը ճզմվել նկատի ունի հայերին, Հայաստանի բանակի կազմի 40%-ը ոչնչացվել է, ըստ մոտավոր հաշվարկների առաջիկա 15-20 տարիների ընթացքում ագրեսոր երկիրը նկատի ունի մեզ, ի վիճակի չլինելու նորից բանակ կառուցել։ Եվ այս ամենից հետո այս պատգամավորին ընդունեց նաև Նիկոլ Փաշինյանը։ Ուզեի որպես քաղաքացի, որպես հայ ձեր կարծիքը։ Դե եթե չընդունես այդ մարդու հետ չհաղորդակցես, չես իմանա իր մտադրությունները, իրանց նպատակները, մեկուսանալը դա հարցի լուծում չի, բայց կյանքը ցույց կտա, որ թող իրանք էլ վերվեր չթռնեն, իրանք իրանցով այդ հաղթանակը չունեցան, նենց որ կյանքը ցույց կտա, ամեն ինչ կդնի իր տեղը։ Այդ պատգամավորները ադրբեջանցի շրջել են Երևանով, նկարվել են, լուսանկարներ են հրապարակել սոցցանցերում եւ մասնավորապես Կապույտ մզկիթում նկարվել են, գրել էին, որ դա ադրբեջանական կարծե եւ նշել էին, որ իրական տերերը դեռ վերադառնալու են Երևան։ Ապրես, ապրես, ցավը տանեմ, որ եթե Ադրբեջանը ինքը եկե հասել Հայաստանի կենտրոնում եւ այդ արձագանքն անում, դրանից ինչ է սպասում։ Մեր ռեկոբորությունից ինչ ես ասում։ Ոչ, չեն հասկանում մեր իշխանությունները, թե հասկանալով են։ Հասկ, ախբեր, որ ասեն, չեն հասկա, հասկանում են, լավ էլ հասկանում են։ Անում են ինչ որ պետք է, ինչ որ դսից իրանց թելադրում են։ Այսինքն մտածում եք, որ սա ինչ-որ ծրագիր է իրանք։ Ծրագիրը 100%-ը։ Դա ծրագիր է, դի պատահականություն չի։ Դա ծրագիր է։ Կազմած հեռանկարային ծրագիր է։ Անտեսնում եք, այդ գրառում է պատգամավորը թուրք պատգամավորը, բայց մեն վարչապետ ընդունել է իրան։ Էլ դրանից հետո ինչ կարելի ասել։ Ինչ որ մի հարց կա, չկա։ Եթե այդ մարդը բառացի ասել է ամեն ինչը, այս մարդը վարչապետ նրան ընդունում է, էլ նրան էլ ինչ խոսք։ Ինչ կարաս ասես։ Ոչ մի չես կարաս ասես։ Սաղ սուտա։ Սա ծրագրված ախպեր ջան։ Հələ չենք էլ իմանում վերջ ինչ ելնելու։ Լեզիսկությունները ինչու՞ որ Նիկոլ Փաշինյանը հնարավոր է նոր տարածքի հանձնությունում։ Էդի հնարավոր է, էդի մտագոյն է, ես հավատում եմ 100%-ով։ Էդի ես հավատում եմ։ Հələ որ ոչ մի գծագիր, ոչ մի քարտեզ չեն գծել, էլ որ ամեն ինչ հնարավոր է։ Շատ բացական տղաս, նա տենց բաներ չպետի անի, նա շատ է, չգիտեմ, ես որպես ղեկավար իրան չեմ ընդունում, անկեղծ։ Որպես մայր, որպես երեք տղամարդը, անտերություն է, ով ինչ ուզենում անում է, ինքն էլ առանց մտածելու, առանց գնում է, անում, պրծնում է գործը, նոր կանգնում ասում է, սենց հարց է մեր դեմը դրված, անելուց հետո, ում է պետք է իրա ասել էլ, եթե արելա։ Շատերը մտահոգություն են հայտնում, որ Սյունիքն է վտանգված։ Իհարկե, ես Սյունիքն ա տալու Գեղարքունիքի աղջիկ եմ, ես ընդեղ գիտեմ սահմանը, մերոնք ապրել են, նորմալ ապրում են, ահաբեկված, լրիվ ինչ վիճակի, նրանք նույնիսկ անգիր չեն կարողանում քնել։ Եթե տանը զենք ունեցան, նրանք կարողա, ինչ որ մեկը, դաժե մերոնցից մեկը երկրապահի բրիգադում է, ընդեղ սահմաններն են հսկում, բայց ոչ էլ թողնում են, որ այդ երկրապահները հսկեն, ու օրենք այսօր չի կարողանում մարդը իր խոտը քաղի, իր ծառը մշակի, իր հողը փորի կարտոշկա ցանի, կարտոշկայով ապրում այդ Վարդենիսի գյուղացին, ինչով ապրում տղաս, եթե նա հողը մնացելա թուրքին, մտնում է իր հողի մեջ, որ փորի թուրքը կրակում է, կարծում եք ինչ կլինի,
չէ, ահաբեկված են ժողովուրդը, Բարդենիսի տարածքը, Գեղարքունիքը ընդհանրապես ահավոր վիճակում է, Սյունիքն էլ էլ հարց է, տվել են թե նոր են ուզում տան, ես համոզված եմ, որ տվել են արդեն, այդ ոնց որ այդ ճանապարհը բացեցին, չգիտեմ, ինչ որ հիմա ջուլֆա, չգիտեմ ինչ են առաջվա գնացքներն են բացում, երկաթուղային գծերն են բացում, չգիտեմ ինչ են անում, այդքան ժողովրդի զոհվել է, այսքան իմ ջահելների կորուստը, ամեն մի ծնողի հետ, ամեն մի երեխոյի հետ մենք վշտացել ենք այսօրվա օրը ինչ վիճակում է հայը գտնվում, ես հոգով շատ գորով բանով կին եմ եղել, բայց հիմա լրիվ կոտրված եմ, ընկճված, ես դաժե մտածում եմ, ես անստել եմ, մտածում եմ տղաս։ Շատերը ասում են, որ սա Նիկոլ Փաշինյանի այդ խոստացած խաղաղության դարաշրջանի սկիզբն է։ Ես էլ եմ այդպես կարծում, սենց ենք մենք խաղաղությունը պայքարելու վերցնենք, հա, եկել լցվել են էլի, չեմ հավատում, սկզբից հաշկում էի, սիրում էի Փաշինյանին, գնացել եմ ցույցերին, բայց հիմա փոշմանել եմ, շատ եմ փոշմանել, ոչ մի ազատին հետ չկանգնավ։ Բոլոր այդ ցույցերին մասնակցել եք, հա։ Բոլորին չէ, բայց հիմնարկով մի երկու ցույցի գնացել եմ, հիմնարկ դարել։ Որտեղից եք? Արտիկից եմ, ապրում եմ ստեղ, լավ է։ Մեր գաղտում են նստել է, պրիվետ Նիկոլին։ Վաղվան ստորագրահավաք իրականացվում Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով, ինչպես եք վերաբերվում այն։ А да ладно, какая разница, кто там сидеть будет? А թոր չկա արդեն, կապ չունի, ով ընդ է նստած կլինի։ Շարժում է ձևավորվել, որոնք վաղվանից փետրվար 25-ից սկսելու են ծորագրահավաք։ Ցավը դանը մեծ շարժումը պետք չէ, էլի, շարժումը գիտես որնա։ Ծորագրահավաքն իրականացնում Նիկոլ Փաշինյանը հրաժարականը պահանջում։ Շարժումը այնն է կարևոր, որ գործ անեն։ Մենակ չեն են մի խումբ են, այնտեղից գորան մեկ են, այնտեղից գորան մեկ են։ Էդի դրանը ոչ մի չի փողում։ Էդ իրան համախմբում են։ Այդ բոլորը եւ մի միտք կազմեմ, որ այդ միտքը պետությունը փրկելու է, այդ ուրիշ բան։ Թե չէ կես հնդեից են գորում, կես հնդեից են գորում, կես հնդեից են գորում, ամեն մարդը իր համար է գորում։ Չեմ կարող ոչ մի բան ասեմ, որտեվ քաղաքականության հետ կապած ոչ մի հետաքրքրություններ չունեմ։ Շարժում է ձևավորվել, որոնք վաղվանի ստորագրահավաքն իրականացնելու պահանջելու Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, կիսում եք այդ պահանջը։ Այո։ Միանաք այդ ստորագրահավաքին։ Կմիանամ։ Հատկապես ինչից հետո է ձեր մոտ այս, որովհետև իր խոստումները իր այդ ամեն ինչի հետ չի համընկնում, ինչ որ ինքը հիմա անում է, որպես ինքը, ես իմ ժուրնալիստ իրավունք չունի ղեկավարել երկիրը, ինքը այդ գիտելիքները չունի։ Չգիտեմ, ես պահին չեմ կարող պատասխանեմ։ Ոնց է գնահատում նրա աշխատանքը։ Դե մեծամասնությունը ոնց ոչ մի քայլն էլ չիրագործեց, իսկ պատերազմն է ընդհանրապես արդեն ճիշտ հավասարեցրեց բոլոր իր խոստումները։ Էլ ինչի վրա հիմնվենք, երկիշ չի թողե, ահով ապրում ենք, հլը տեսնենք մեր շենքը վերջում է պատկանելու, որ բաժանում են, հլը տեսնենք մեր շենքը ում է տալու, այդ կարծիքին եմ։ Ոչ աշխատում ենք, ոչ էլ։ Թոշակի եմ անցե, թոշակով մի կերպ մտածում եմ, այսօր հացը առնենք, ես շապատներով, ամիսներով, եթե իմ երեխեքը ինձ համար մի կտոր միսը չառնեն, ուղարկեն, ես միսը չգիտեմ ինչ ամի արդեն, ատենց է տղաս, փաստը ու իմ նման ազարները կան, ես ծանոթ եմ մարդկանց, շփվում եմ իմ տարիքի կանանց հետ, ահավոր վիճակում եմ, դաժե մարդկանց ընտանիքները կայկայվում, հատուկ ես ներքին պայմանները չլնելու համար։ Տարական, այսինքն կենցաղային։ Այո, տարական կենցաղային ապրիլակերպը չեն կարողանում, տղամարդը չի կարողանում իր ընտանիքը պահի, տղամարդը, որ իր ընտանիքը չպահեց, կինն էլ պահեց, զանգ կբարձրացնի ամուսնու վրա, ատենց է, բնական է։